Բարև ձեզ։ Կասեք այսօր այստեղ ինչ նպատակով եք։ Ուրիշ նպատակ կա, եկեղեցին պաշտպանելու։ Դուք եկել եք պաշտպանելու եկեղեցին։ Անպայման։ Փաշինյանի օրակարգը որևէ կերպ Այդ անունի մոտ մի տվեք։ Այսօր հայտարարեց, որ վեհափառը ամենաուշը այսօր կամ վաղը պետք է լքի վեհափառը։ Գլուխը պատին տվեց։ Ըստ ձեզ առաքելական եկեղեցու հետևորդները կկարողանան մայր տաճարը պաշտպանել։ Անպայման։ Մի անգամ պաշտպանել ենք, էլ ենք պաշտպանելու։ Իսկ ինչու է արվում այս ամենը ըստ ձեզ։ Այդ դարերի խորքից եկած պատմություն է։ Արդեն 1400 տարի փորձում են հայոց առաքելական եկեղեցին ձուլեն կաթոլիկ եկեղեցուն։ Այդ ոչիլն էլ այդ խամաճիկն է, որ ուզում է ինքը դառնա հերոս, բայց չի լինելու, անհնար է։ Գիտեք ինչի չի լինելու։ Ես Սուքիաս Վրեժն եմ, գիտեք այդ ինչ անուն է։ Գարեգին Նժդեհի տղու անուն է։ Թոռանս վրա դրած է, պապուս վրա կար։ Չի լինելու։ Գենի մեջ սպանել չի լինի, անհնար է։ Այդ մենակ Աստված կար, Աստված էլ չի ուզում։ Առանց հայ ազգի տիեզերք չի լինի։ Անհնար է։ Շնորհակալ եմ։ Ես էլ եմ շնորհակալ։